Այսպես աղավարում հյուրընկալեմ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանին, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք, պարոն Գևորգյան, վերջին շրջանում էկոնոմիկայի նախարարության, վերջին օրերին էկոնոմիկայի նախարարության շուրջ խոսակցությունները շատ են, ես կցանկանայի իհարկե անդրադառնալ թեմային, բայց քանի որ նախաքննական գործընթացի մեջ է իրավիճակը և անմեղության կանխավարկածը որևէ կերպ խախտել չենք կարող, միակ հարցս, որ սրան կվերաբերվի, որևէ կերպ խաթարել է աշխատանքը նախարարության այս գործընթացը, թե ոչ? Կարծում եմ այս հարցի շուրջ նախարարը սպառիչ մեկնաբանություն է տվել օր առաջ հանրայինի եթերում, ինչպես նաև իր ճեպազրույցի ընթացքում. Իհարկե նմանատիպ գործընթացները ազդում են նախարարության բնականոն աշխատանքի վրա և գեր կարևոր համարելով կոռուպցիայի դեմ պայքարը, կոռուպցիան դիտելով որպես քաղցկեղ, որը որ թե տնտեսության վրա, թե պետականության վրա առանցքային ազդեցություն է ունենում, կարծում ենք, որ բոլոր կողմերի գործողությունները պետք է լինեն կշռադատված և ծայրահեղ հիմնավոր։ Մենք հույս ունենք, որ այս քննությունը հենց այդպիսի արդյունքներ ցույց կտա, այլապես մեր համար անկալելի չի լինի այն գործողությունը, որոնք տեղի ունեցան։ Սա չի ստվերի նախարարության ձեռքբերումները։ Ժամանակը ցույց կտա, կարծում եմ։ Անդրադառնանք արտահանման ու դրա դիվերսիֆիկացիային, շատ են քննադատությունների իդեպ, որ Հայաստանի Հանրության տնտեսությունը գնալով է ավելի լուրջ կախվածության մեջ հայտնվում Ռուսաստանի Դաշնության և ԵԱՏՄ երկրների տնտեսությունից, համատեղ տնտեսությունից, և երբ խոսում է դիվերսիֆիկացիայի մասին, իրականում խոսքը գործին երբեք չի անցնում և մենք որևէ արդյունք չենք գերանցում տարիներ շարունակ։ Ասում ենք, որ ՇԱՅՈ, Եվրոպայի, Ամերիկայի միացյալ նահանգների, արաբական երկրների հետ առևտուրը պիտի բարելավվի, պիտի պայմաններ ստեղծեն, որպեսզի ներդրողները գան Հայաստանի Հանրապետություն, դրա համար ֆոնդեր են ստեղծվում, հիմնադրամներ են ստեղծվում, որոնց շրջանակներում այդ ներդրողները կարող են ավելի դյուրին իրենց գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում ծավալել, բայց կարծես թե լուրջ տեսանելի ձեռքբերում վերջին տարիների ընթացքում չկա և նախարարն էլ ժամանակին նշել էր, որ որպես ձեռքբերում ամուրսարներ նշել, որպես ամենախոշոր ներդրումային ծրագիր Հայաստանի Հանրապետությունում, որը թեպետ դրվս բարդ է հասկանալ, գործարկված է, գործարկված չէ, կգործարկվի թե չի գործարկվի, հիմա փորձենք հասկանալ մասնավորապես դիվերսիֆիկացիայի մասով, Հայաստանի Հանրապետությունը ավելի ինքնաբավելի ավելի անկախ և ավելի բազմակողմ է իր տնտեսությունը դարձրել այս մասով։ Նախ կուզեի անդրադառնալ, երբ խոսում ենք տնտեսական դիվերսիֆիկացիայից կամ նման գործընթացներից, պետք է հասկանանք էկոնոմիկայի նախարարության գործառույթները։ Շատ երկրներում գործող առևտրի արդյունաբերության նախարարությունները հենց իրենք զբաղվում են արտադրությամբ, իրենք զբաղվում են արտահանմամբ, ունեն պետական կորպորացիաներ, խոշորագույն, այդպիսի տնտեսություններ, օրինակ Նորվեգիան, Շվեդիան, տարբեր երկրներ կան, որ նմանատիպ կամ Ճապոնիայում նմանատիպ տնտեսական կառուցվածքի արկե կա։ Մեր Հայաստանի պարագայում նմանատիպ գործառույթ էկոնոմիկայի նախարարությունը չունի և չկան պետական կորպորացիաներ, որոնք զգալի ազդեցություն կարող են ունենալ տնտեսության դիվերսիֆիկացման, արտահանման, ներկրման և այլ հարաբերությունների վրա։ Էկոնոմիկայի նախարարության գործառույթը միջավայր ապահովելն է, որը բերում է այս կամ այն ուղղությամբ մեր արտահանման, ներմուծման և կապիտալի հոսքերի փոփոխության։ Հիմա, երբ խոսում ենք միջավայրի մասին, մենք բոլորս է քաջատեղյակ ենք, որ Հայաստանը ԵԱՏՄ անդամ պետություն է և մեկ միասնական շուկայի մեջ է գտնվում։ Եվ այդ որոշումը նոր չի կայացվել, տարիներ առաջ է կայացվել և հետևաբար տարիների ընթացքում բնականաբար զարգանում է ինտեգրացիոն պրոցեսները մեկ միասնական շուկայի տրամաբանության մեջ։ Այդքանով հանդերձ մենք կարևորում ենք որպես նախարարություն դիվերսիֆիկացումը և մշակում ենք ներկայումս նոր արտահանման ռազմավարություն, որը միտված կլինի երեք հիմնական խնդիրների լուծմանը։ Առաջինը դա շուկաների դիվերսիֆիկացումն է, երկրորդը ապրանքատեսակների դիվերսիֆիկացումը, այսինքն զամբյուղի, որը որ մենք արտահանում ենք, և դրա բարդության բարձրացումը, և նաև մենք չենք ուզում կախված լինենք որևէ մեկ ապրանքատեսակից, այսինքն տեսակարկշիռը կոնկրետ ապրանքատեսակի չպետք գերակշիռ լինի մեր արտահանման զամբյուղում։ Այս երեք խնդիրները առաջադրելով մենք մեր ամերիկյան գործընկերների աջակցությամբ ներկայումս մշակում ենք արտահանման ռազմավարություն, որը հույս ունենք, որ առաջիկա ամիսների ընթացքում կներկայացվի կառավարություն և հավանության կարժանանա։ Ծրագրի արդյունքում իհարկե մենք մտածում ենք, որ պետք է մեր արտահանողներին նաև
փորձել աջակցել իրենց արտադրանքը արտանել այլ շուկաներ ու արդեն կախված կլինի կոնկրետ արտադրատեսակից, թե որ շուկան ավելի նպատակահարմար կլինի։ Եթե խոսքը գնում է օրինակ գյուղ մթերքի մասին, գյուղատնտեսական արտադրանքի մասին, բնականաբար տեղ աշխարհագրությունը առանցքային դեր ունի, որովհետև արագ փչացող ապրանքներ են և բնականաբար պետք է արտանել այնտեղ, որտեղ հնարավորինս արագ հնարավոր կլինի դա իրացնել։ Սակայն մեր ջանքերը նաև ուղղված են, ինչպես ասացի, տնտեսության բարդության բարձրացմանը և որպեսզի տերմիներով շատ ճանաչեմ, տնտեսական բարդությունը դա Հարվարդի համալսարանի կողմից հաշվարկվող ցուցիչ է։ Եվ Էկոնոմիկայի նախարարությունը անցած տարի հաստատել է մի ծրագիր, որով որ ասում ենք, եթե որոշակի բարդությունից ավել ապրանք կարտադրի մեր հայկական արտադրողը, ապա Էկոնոմիկայի նախարարությունը կկատարի 35% կապիտալ ծախսերի փոխհատուցում։ Սա չափազանց մեծ աջակցություն է մեր կարծիքով մեր արդյունաբերողներին, և նմանատիպ փորձ ունենք մենք գյուղատնտեսության ոլորտում, որ խոշոր անասնաֆերմաների դեպքում նույնպես նմանատիպ միջոցառում ենք իրականացնում, և դա շատ հաջողությամբ առաջ է ընթանում։ Երբ խոսում ենք արտահանման մասին, դիվերսիֆիկացիայի մասին, ուղղություններն են կրկին կարևոր։ Ես տալիս եմ հանրային հետաքրքրության շրջանակներում հարցեր։ Խոսքը կրկին գնում է Հայաստան-Ռուսաստան փոխադարձ առևտրաշրջանառության, Հայաստան-ԵԱՏՄ փոխադարձ առևտրաշրջանառության մասին, եթե չեմ սխալվում, Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառություն նախորդ տարի դրա նախորդ տարվա համեմատ 95%-ով ավելացել էր և հասել էր 5.5 միլիարդ դոլարի։ Հայաստան-ԵԱՏՄ թե Հայաստան-Ռուսաստան իրավիճություն, կարծում եմ, մինչ կշտկեք։ Միևնույն ժամանակ դեռևս որևէ լուրջ զարգացում չկա Հայաստան-Եվրամիությունը և Հայաստանի Հանրապետությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներ փոխադարձ առևտրաշրջանառության արտահանման ծավալների մեջ, թեպետ բոլորին վերջերս որոշակի ապրանքատեսակների մասով Եվրամիությունը մեզ համար ճանապարհ էր բացել, եթե չեմ սխալվում, կաթամթերքային ապրանքների որոշակի։ Ինչու տարիների ընթացքում, առնվազն 2018 թվականից սկսած, տեսանելի չէ այդ առևտրի զարգացումը դիվերսիֆիկացիան արևմտյան ուղություններով։ Տեսեք, մեր հանրային դիսկուրսում կարծում եմ միշտ քննարկվում է Ռուսաստան պետք է տանենք ապրանքները, թե արևմտյան ինչ-որ եգերամիության, թե ԱՄՆ, բայց աշխարհը այդքանով չի սահմանափակվում։ Շատ բարի։ Եվ կան այլ ուղություններ։ Օրինակ, մենք տեսնում ենք անցյալ տարիների ընթացքում մեծ զարգացում է ստացել մեր առևտուրը Արաբական Միացյալ Էմիրությունների հետ։ Մեր կարծիքով ծոցի երկրները, թե աշխարհագրական, թե լոգիստիկ առումով, գեր կարևոր առևտրային գործընկերներ են։ Ի վերջո, առևտրի մեջ աշխարհագրությունը գեր կարևոր դեր ունի, երբ խոսքը գնում է, ինչպես նշեցի, արագ փչացվող գյուղատնտեսական և նմանատիպ ապրանքների մասին։ Երբ խոսքը գնում է ինժեներական, բարձր տեխնոլոգիական և այլ արտադրատեսակների մասին, ստեղ իհարկե մենք ունենք լրիվ այլ պատկեր։ Օրինակ, մենք շատ հաճախ խոսում ենք ապրանքների արտահանման մասին, բայց բացարձակ մոռանում ենք օրինակ ծառայությունների արտահանումը, որտեղ մեր արտահանման պատկերը լրիվ այլ է։ Եվ օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որտեղ մեծ արտահանման կշիռ կա, բացարձակ այլ շուկաներ են արտահանվում։ Ու սա հենց նրա մասին, ինչի մասին որ քիչ առաջ խոսում էի, դա կախված է, թե ինչ ապրանք ես արտահանում և քո շուկան այդ ապրանքը տեսակի համար որտեղ է և որտեղ ես դու մրցունակ։ Այսինքն, մեր համար գեր կարևոր խնդիր է մեր ապրանքատեսակների մրցունակության բարձրացումը, ինչին միտված Էկոնոմիկայի նախարարության քայլերը վերջին 3 տարիների ընթացքում, կարծում ենք, որ առաջիկա տարիներին հաջողությունը իրենց ցույց կտա։ Ինչի մասն է խոսքը։ Մենք 2021 թվականի կառավարության ծրագրով մեծ դեր ենք հատկացրել տնտեսության արտադրողականության աշխատանքի արտադրողականության աճին։ Եվ այդ առումով 3 հիմնական միջոցառում ենք նախատեսել։ Դրանից առաջինը դա մոդեռնիզացիան, այսինքն սարքավորումների նորաթարմացումը, որը թույլ կտա մեր արտադրողներին ավելի մրցունակ արտադրանքով հանդես գալ տարբեր շուկաներում։ Եվ այդ առումով ուրախ եմ նշել, որ 2 տարիների ընթացքում, այսինքն նախորդ 2 տարիների ընթացքում մենք 200 միլիոն դոլարից, կներեք, 500 միլիոն դոլարից ավել, 200 միլիարդ դրամից ավել վարկավորում, արդյունավետ վարկավորում ենք հասցրել մեր տնտեսվարողներին, որպեսզի իրենք թարմացնեն և նորագույն տեխնիկա սարքավորումներ ներմուծեն իրենց արտադրական հզորությունները մեծացնելու համար։ Տեղ մենք պարբերաբար հրապարակումներ ենք անում, ես հուսով եմ ձեր լրատվամիջոցները և այլ լրատվամիջոցները դրանք նույնպես հետևում են, և կարող եք տեսնել, որ չափազանց մեծ ծավալի աջակցություն է ցուցաբերում հենց մշակող արդյունաբերության ոլորտին, մեր լոգիստիկ ծառայությունների ոլորտին, շինարարներին և մի շարք այլ ոլորտների։
Այս առումով կարծում ենք, որ աջակցությունը աննախադեպ ծավալների է եւ առաջիկայում կշարունակվի, ինչի եմ ասում աննախադեպ բառը, որովհետեւ եթե նայենք էկոնոմիկայի նախարարության բյուջեն, մի քանի տարի առաջ դա 20 միլիարդ դրամից մի փոքր ավելի քիչ է։ Գյուրքյան, իհարկե թիվը կարող է աննախադեպ լինել, շատ ներություն եմ խնդրում, թիվը կարող է իհարկե աննախադեպ լինել, բայց վերջնարդյունքի հաշվարկի հետ կապված խնդիր կա։ Օրինակ, այդքան գումար ծածելու պարագայում, եթե չեմ սխալվում, խոսում են տնտեսության մեջ 0.3% գյուղատնտեսության նիշայի մասին։ Արդյոք սա որևէ կերպ զարգացել է տարիների ընթացքում, վերջիվերջո մենք խոսում ենք պարենային անվտանգության մասին։ Աջակցությունը լավ է, որ կա, բայց արդյունքը հաշվարկելի է, թե ոչ։ Մենք ինչպես մի շտապում ենք, ինչպես ես ասացի, մեր վերջին 2-3 տարիների ընթացքում մեր բյուջեն երևի թե 15 միլիարդից հասել է մոտ 90 միլիարդ արդեն անցել ենք 24 թվականին ցուցանիշներով եւ այդ ծավալի աջակցություն ենք ցույց տալու։ Այդ աջակցությունը երբ որ տալիս ենք, դա մի օրվա մեջ արտադրանք չի դառնում։ Այսինքն, օրինակ, մենք վերլուծել ենք մեր 20 թվականի աջակից այն կազմակերպության շրջանակում աջակցություն ենք տրամադրել եւ տեսնում ենք, որ 23 թվականին այո, իրենց հարկային մուտքերը պետական բյուջե էականորեն ավելացել են։ Ու երբ որ խոսում ենք այս գումարների ներդրման մասին, դրանք չեմ ուզում դվորակել որպես ծախս, դեռ դրանք ծախս չեն, դրանք ներդրումներ են մեր ապագայի մեջ։ Ու մեր տնտեսական պոտենցիալի մասին, երբ որ խոսում ենք, այս նմանատիպ միջոցառումներն են, որ բերելու են գալիք տարիների տնտեսական պոտենցիալի աճին։ Երբ որ մենք այս գումարները ներդրում ենք, անիրատեսական ու անիրական է ակնկալել, որ 1-2 տարվա մեջ մենք ունենալու ենք հեղափոխական փոփոխություններ, բայց մեր համոզմունքը այն է, որ նմանատիպ քաղաքականության շարունակական լինելու պարագայում այո, մենք այդ փոփոխությունները կտեսնենք։ Մենք նախարարի շաբաթներ առաջ այցելել ենք Գերմանիայի Դաշնություն եւ մեր երկու տաղավարով մասնակցել ենք կանաչ շաբաթ կոչվող որ միջոցառմանը, որը որ Գերմանիայի ամենախոշոր, Եվրոպայի ամենախոշոր գյուղատնտեսական միջոցառումներից մեկն է, այնտեղ տնտեսվարողներն են արտադրանքով ներկայացրել, մենք ներկայացրել ենք թե գինիներով, թե ավանդական այլ արտադրատեսակներով, որպեսզի նմանատիպ միջոցառումներին դու հաջողություն ունենաս, 1 տարի մասնակցությունը ոչինչ չի նշանակում։ Դու առնվազն 3-4 տարի ամեն տարի նույն չափով, նույն վայրում, նույնիսկ տաղավար վերցնելով պետք է մասնակցես, որպեսզի այն մարդը, այն բիզնեսը, այն ֆինանսը, որ գալիս է տաղավար, քեզ տեսնի, քիչ-քիչ հասկանա դու ով ես ու վստահություն ձեռբերի։ Ցանկացած նմանատիպ միջոցառում իր արդյունքը ցույց է տալիս 3-4-5 տարի շարունակական լինելու պարագայում եւ մեր կարծիքով ղեր կարեւոր է մեր կատարած միջոցառումների շարունակականությունը գալիք տարիների ընթացքում, որպեսզի մենք իրոք արդյունքները տեսնենք եւ այն ներդրումները, որոնք այսօր անում ենք, իրոք տանեն արդյունքը, որը մենք ակնկալում ենք ստանալ գալիք տարիների ընթացքում։ Բարձր որակավորմամբ մասնագետների ծրագրին կցանկանայի անդրադառնալ, սա ինչ ծրագիր է, ինչ արդյունքներ են գերանցվել ծրագրի շրջանակներում, այդ մասնագետները ազգությամբ հայեր են, հայաստանի քաղաքացիներ են, թե օտարազգիներ են, և ինչ հեռար նպատակ է հետապնդում ծրագիրն ինքնին։ Շատ լավ։ Ես, ինչպես ասացի, մեր գլխավոր խնդիրը տնտեսության արտադրողականության, աշխատանքի արտադրողականության աճն է, և դեռևս 21 թվականին երբ հաստատվեց կառավարության ծրագիրը, 3 հիմնական միջոցառում ենք նախատեսել։ Առաջինը դա սարքավորումների մոդեռնիզացիան էր, որը որ ասացի, բայց բնականաբար միայն սարքավորում բերելով չես դառնում ավելի արտադրողական, քեզ պետք են մասնագետներ։ Եվ երկրորդ միջոցառումը մեր կառավարության ծրագրով հենց միտված էր մասնագետներ ներգրավելուն, ինչի մասին էլ դուք նշում եք։ Երրորդը վերաբերում է թվայնացմանը, որով շաբաթներ առաջ ենք հաստատել, ուսանդրամասներ ժամանակ կլինի խոսալ։ Իսկ ինչ վերաբերում մասնագետների ծրագրին, տրամաբանությունը հետևյալն էր. Մենք 22 թվականի օգոստոս ամսին ներդրեցինք արդեն մասնագետների կոմպոնենտ, ինչպես նախանշված էր մեր ծրագրով, եւ տրամաբանությունը այն էր, որ 400 լավագույն համասարաններից մասնագետներ եւ գալիս են Հայաստան, եւ մեր մասնավոր հատվածը ընդունում են նրանց աշխատանքի, մեր մասնավոր հատվածին մենք տալիս ենք աջակցություն։ Ընդ որում, հարկի նշել, որ մենք մարդկանց չենք աջակցում, այսինքն մենք ֆիզիկական անձանց որևէ գումար չենք տալիս, մենք գործատուներին ենք աջակցում, այսինքն մեր գումարը ուղղված է գործատուին, ու ծրագրի նպատակը մի քանիսն է, դա առաջին հերթին ներդրումային գրավչություն ստեղծելն է, որ այդ որ ասում ենք բարձր որակամունեցող մասնագետները աշխատեն հայկական տնտեսության, նախ այդպիսի աշխատատեղեր պետք է ստեղծեն, իսկ այդպիսի աշխատատեղեր կարող են ստեղծել օրինակ խոշորագույն միջազգային կազմակերպությունները։ Վերջին տարիների ընթացքում Հայաստանը տեղափոխվել օրինակ Nvidia-ն, Quantori, Boston Gin եւ մի շարք այլ կազմակերպություններ,
որոնք որ հենց բարձր տեխնոլոգիական ոլորտում իրենց գործունեությունն են ծավալում։ Օրինակ Boston Gin-ը դա քաղցկեղի բուժման անհատականացված սխեմաների մշակման կազմակերպությունն է եւ Հայաստանում մի քանի 100 աշխատակից ունի այսօր։ Նրանց մի մասը օտարերկրյա քաղաքացիներ են իհարկե, բայց ժամանակի ընթացքում մենք տեսնում ենք, որ նաեւ հայ մասնագետներ են ներգրավում իրենց աշխատակազմում եւ այդ գիտելիքի փոխանցումը տեղի է ունենում։ Ու մեր նպատակը առաջին հերթին, ինչպես ասացի, ներդրումային գրավչություն ստեղծելն, որ այդ կազմակերպությունները գան Հայաստան, երկրորդ հերթին մեր արդեն աշխատաշուկայի եւ իրենց դերած մասնագետների գիտելիքի փոխանակումն է, որը տեղի կունենա իրենց աշխատանքի արդյունքում, եւ կա երրորդ կոմպոնենտ, քանի որ մենք հրախուսում ենք 20-ից մինչեւ 70% փոխհատուցում, 70%-ը վերաբերել է մեր գիտական հաստատություններին, եւ մեր տրամաբանությունը հետեւյալն է. այն մասնագետները, որոնք կգան մասնավոր հատված աշխատելու, ինչ որ պահի մենք ուզում ենք հրախուսենք, որ իրենք մտնեն գիտական հաստատություններ, եւ մենք, եթե օրինակ 400 լավագույն համալսարաններ ավարտած մասնագետը PhD աստիճանով մտնում է բուհական համակարգ, մենք բուհին փոխհատուցում ենք նրա աշխատավարձի 70%-ը։ Դա հասկայական աջակցություն է հենց բուհին, որպեսզի ներգրավեն այդպիսի մասնագետներ։ Ու մեր շահառուների շրջանակում հիմնականում ամերիկյան կազմակերպություններ են, երևի 60%-ից ավելին ամերիկյան կազմակերպություններ են, մի քանի հայկական կազմակերպություններ կան, այդ թվում նաև մեր բուհական համակարգից կազմակերպություններ կան, ու աջակցություն են ցույց տալիս, եւ երևի թե մեկ կամ երկու ռուսական կազմակերպություն ունենք մի քանի այլ երկրներից։ Որը Հայաստանի Հանրապետության տնտեսության հենասյունը, մեր լսարանին բացատրենք, որ ավելի պարզ լինի, այդ թվում նաեւ հենվելով վիճակագրական ծառայության տրամադրած տվյալներին։ Տնտեսական աճի հենասյուն ասելով տարբեր բաներ կարող ենք հասկանալ։ Ես վերջերս լսում էի մի վերլուծություն, որտեղ խոսվում էր, որ Հայաստանի տնտեսական աճը, այսպես վուլգար ձևակերպում կար, փուչիկ է, որը բնականաբար տարակուսանք է առաջացնում։ Եթե մենք նայում ենք մեր տնտեսական աճի կառուցվածքը, օրինակ նախորդ տասնամյակում, եւ մեր վերլուծությունները բավականին մանրամասն մենք նայել ենք ճյուղային կառուցվածքով, թե տնտեսական աճի ինչ ճյուղերից է բաղկացած եղել, այո, նախորդ տասնամյակում շատ դեպքերում 3 հիմնական առաջնորդող ճյուղ կար, դա մշակույթ զվարճություններն էին, որը ըստ էության սնվում էր խաղային բիզնեսով, դա առևտուրներ եւ մշակող արդյունաբերությունը։ 3 հիմնական ճյուղեր կային, որոնք որ օրինակ եթե 16 թվից հետո նայենք, զգալի, ասենք 1%-ից ավել որոշ տարիներում ազդեցություն ունեցել մեր տնտեսական աճի վրա, այսինքն դառնալ տնտեսական աճը եղել, եթե եղել էր օրինակ 5%, 1-ական տոկոս կարելի է տալ այդ ճյուղերին, մինչդեռ գյուղատնտեսությունը բացասական ազդեցություն ունեցել մեր տնտեսական աճի վրա նախորդ 16 թվականից, օրինակ հետո բավական երկար ժամանակ, մինչև 18-19 թվականին։ 21 թվականից 22 թվականից սկսած մենք տեսնում ենք, որ օրինակ 22 թվականի աճը շատ ավելի ներառական է, եւ 1%-ից ավել նպաստում ունեցող ոլորտների ցանկը, դա 1-2-ը չէ, երևի 6-7 ոլորտ նպաստել է մեր տնտեսական աճին։ Դրանց շարքում է հանքարդյունաբերություն, արտահանում։ Ոչ, հանքարդյունաբերությունը դրանց շարքում չէ։ Արտահանումը նայած ինչի նկատի ունեք, եթե նկատի ունեք մշակող արդյունաբերությունը, այո, մշակող արդյունաբերությունը, ինչպես ասացի, նախորդ տասնամյակում ամեն տարի 1%-ից ավել աճով նպաստել է մեր զարգացմանը, գերակա համար 1 ոլորտը իհարկե, նաև խոսում են ծառայությունների ոլորտի մասին, ինչ կարծես թե դա վատ բան է, բայց ծառայությունների ոլորտը ներառում է օրինակ մեր ֆինանսաբանկային ոլորտը, որը նույնպես ստաբիլ կեսից 1%, 1.5% աճ է ապահովել մեր տնտեսության համար, իսկ 22 թվականին իհարկե ֆինանսաբանկային ոլորտի աճը ավելի մեծ է եղել։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է ծառայությունների ոլորտում դասակարգվում, որը որ էլի զգալի աճի նպաստում է ունեցել մեր ընդհանուր 12% աճի մեջ։ Եվ ընդհանրապես մենք վերլուծել ենք, թե մեր տնտեսական աճի պոտենցիալը համաձայն ընդունված մեթոդաբանության էկոնոմետրիկ մոդելների ինչպես է փոխվել տարիների ընթացքում։ Եվ օրինակ կարող ենք հստակ ասել, որ այդ մոդելները ցույց են տալի, որ 22 թվականի աճի 12%-ի գրեթե կեսը, մոտ 6%-ը դա ցիկլի վերումով պայմանավորվածն է, մնացածը մեր պոտենցիալի հաշվին, այսինքն այն արտաքին գործոնները, որ գոյություն ունեն, դրանք գնահատվել են մոտ 6%-ի չափ որպես ցիկլի ազդեցություն, եւ 6% եղել է մեր ներքին պոտենցիալը։ Իհարկե դրա չենք ասում, որպեսի քննարկենք, թե արտաքին գործոնները արդյոք ազդում են թե չէ, իհարկե ազդում են, բայց հարցը այն է, թե քո տնտեսական կառուցվածքը եւ քո երկրի ընդհանրապես քաղաքականությունը ինչպես է կարող կլանի այդ արտաքին ազդեցությունները։ Եթե մենք չունենայինք 18 թվականից հետո իրականացված դատաիրավական
տնտեսական եւ մի շարք այլ բարեփոխումներ ռեֆորմներ, որը մեր կոռուպցիայի օրինական կալման համաթիվը իջեցրել եւ հասել է արևմտաեվրոպական մի շարք երկրների շարքին, մենք չենք ունենա այդ աճը եւ դա տեսնում ենք նույն ԵԱՏՄ շրջանակներում, կենտրոնական Ասիայի շրջանակներում, երբ որ տեսնում ենք, թե այդ խոշոր կազմակերպությունները եւ որոշել են օրինակ մի շուկայից դուրս գալ եւ եկել են հայկական շուկա, ինչ ոնց են այդ որոշումները կայացրել, տեսնում ենք, որ այդ որոշումները կայացվել են ինքը Հայաստան, օրինակ Վրաստան տեղափոխվելու, բայց մի շարք այլ երկրներ կան, որտեղ կոռուպցիայի կալման համաթիվը բարձր է եւ այդ երկրների օգտին այդ որոշումները չեն կայացվել։ Եվ հետեաբար ասել, թե կառավարությունը ստեղ կապ չունի, կարծում եմ ծարեի սխալ է եւ հենց կառավարության վարած քաղաքականությունն է, որ ստեղծել են միջավայրը, որ այդ ընկերությունները իրենց հարմար են զգում հայկական միջավայրում։ Եվ վերջում, պարոն Գևորգյան, եթե վաղը ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվի, պատժամիջոցները վերացվեն, ինչ է լինելու հայկական տնտեսության հետ։ Դե նմանատիպ հարցադրումը իհարկե բարդ է պատասխանել, թե բայց սցենարները էկոնոմիկայի նախարարությունում չեն մշակվում, որպես կանոն ինստիտուտներում մշակում են տարբեր սցենարներ։ Սցենարային պլանավորում ունենք, բայց սցենարային պլանավորումը 1-2 գործողությամբ չի, ունենք մենք տարբեր սցենարներ եւ տարբեր սցենարների դեպքում մենք հիմնականում փորձում ենք հասկանալ, թե բացասական ինչ ազդեցություններ կունենան։ Եվ մենք չենք տեսնում կարճաժամկետ կամ միջնաժամկետ հատվածում նմանատիպ բացասական երևույթների էական ազդեցություն Հայաստանի տնտեսության վրա։ Մեր կարծիքով շատ է խոսում վերարտահանման ազդեցության մասին, մեր կարծիքով մեր գնահատական այն է, որ վերարտահանումը չնչին ազդեցություն է ունեցել Հայաստանի տնտեսության վրա, և էական ազդեցություն վերարտահանման կոնտեքստում ունեցել է 1-2 ճյուղ, որտեղ որ ապրանքի առևտրից զատ այլ ծառայություններ են մատուցել։ Օրինակ, եթե կարող ենք խոսել, որտեվ 3 ընդհանուր զրուցում էի, նու բարձր տեխնոլոգիական ապրանք համարվում է սմարթֆոնը, թե ոչ։ Մինչև ռուս-ուկրաինական պատերազմ, մինչև 2022 թվականը Հայաստան սմարթֆոնների ներկրումը մի քանի անգամ ավելացել է, ինչը խոսում է դեպի Ռուսաստան վերարտահանման մասին։ Այո։ Եվ ոլորտը շատ ակտիվ սկսել է զարգանալ։ Այո։ Արդյոք սա ազդեցություն չի ունեցել տնտեսական աճի վրա։ Ենթադրում եմ, ում հետ որ զրուցում եք, այդ զրուցակցին կարելի է հարցը տալ, տեսնեիք ինչ պատասխան կան։ Տնտեսագետ չէր, մարդը բիզնեսմեներ հետեապես չեմ չի կարող նրան։ Ընդհանուր տնտեսական աճի վրա մեր գնահատումը այն է, որ նմանատիպ վերարտանման երևույթները որևէ էական ազդեցություն չունեն։ Էական ազդեցություն ունեն որոշ վերարտանման ճյուղեր, որտեղ նորից եմ կրկնում, տեսեք, դա ինչպես է աշխատում։ Եթե ապրանքը գալիս է Հայաստան եւ որոշակի վերադրով գնում է այլ երկիր, դա տեղի ունենում ոչ թե սանկցիոն միջավայրի պատճառով, այլ որովհետև առևտրային ուղիները փոխվել են, այսինքն այն տրադիցիոն առևտրի ուղիները, որ գոյություն ունեին, խաթարվել են պատերազմի արդյունքում, այլ գործողությունների արդյունքում, եւ այդ առևտուրը անցնում է Հայաստանով։ Դա բացական երևույթ չէ, սակայն այդ առևտրի ավելացված արժեքը, որը մտնում է հայկական տնտեսություն, շատ քիչ է, որովհետև դրանից օգտվում է ինչ որ մի խումբ բիզնեսներ, ինչից որ շատ են օգտվում, դա օրինակ մեքենաների, այսպես ասած, ցածրարժեք, որոշ դեպքերում վթարված մեքենաների վերարտանման երևույթն է, որը որ գալիս է այստեղ, որոշակի ծառայություններ են դրա վրա ավելանում, եւ այդ ծառայությունների կոմպոնենտն է, որ ստեղծում է տնտեսական արդյունք։ Այսինքն բուն վերադրով վերավաճառքը, եթե դա շատ մեծ տնտեսվարողների շրջանակ չի ներառում, էական ազդեցություն ակնկալել դրանից տնտեսության վրա իհարկե չենք կարող, բայց այն ոլորտները, որտեղ որ կա որոշակի հավելյալ ծառայություններ, այդտեղ իհարկե կարող ենք մեր գնահատմամբ դա նպաստել մոտ 1% չափով մեր տնտեսական աճի վրա, որը իհարկե զգալի թիվ է, փոքր թիվ չէ, բայց դա 1% է 12.6% 22 թվականի աճի մաս վրա, իսկ 23 թվականին այդ ազդեցությունները շատ ավելի նվազ են եղել, քանի որ սանկցիոն միջավայրն էլ է փոխվում եւ որոշակի մեքենաները ուղիներն են հարմարում։ Ուղիներն են փոխվում, արդեն տրադիցիոն համարվող ուղիները փոփոխվում, հարմարվում են նոր իրականության հետ, եւ այդ տրամաբանության մեջ իհարկե ընդհանուր տնտեսական պատկերը փոխվում է, սակայն մենք 23 թվականին ունենք էլի գերազանց արդյունք, տնտեսական ակտիվության ցուցանիշային 9%-ից բարձր է, իսկ տնտեսական աճը մենք կարծում ենք, որ կլինի 8.5%-ին մոտ։ Պարոն Գևորգյան, շատ շնորհակալ եմ, որ ձեր թանկարժեք ժամանակը կիսեցիք, մեզ հետ եկաք տաղավար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցակիցս էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանն էր, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։